այսօր միախառնվել են լրագրությունը և բլոգերությունը։ Արդյոք լրագրողները ձգտում են դառնալ բլոգեր և եթե ոչ, ապա ինչպես են ապահովում իրենց ռեյտինգը։ Այսօր մեզ հյուրընկալվել են լրագրող Սաթի Խաչատրյանը, ինչպես նաև լրագրող և հաղորդավարուհի Հեղինե Ասլյանը։Հաղորդման աջակիցն է, Հայաստանում առաջին ու միակ գրոհե պաշտոնական արցանց խանութը, գնեքը որակյալ գերմանական սանձեխնիկա օնլայն, շոպ գրոհե կետեև։Համաձայն եք, որ այսօր միախառնվել է լրագրությունը և բլոգերությունը։ Լրագրողները փորձում են զբաղվել բլոգերությամբ, բայց հաճախ չի ստացվում, իսկ բլոգերների մոտ ստացվում է կոնտենտ ստեղծելը։ Ինչու՞, ո՞րն է խնդիրը, միգուցե շատ պրոֆեսիոնալ լինել այս պարագայում։ Եթե Սաթին թույլ կտա առաջինը ես պատասխանեմ, իրականում այնքան էլ համաձայն չեմ, որ լրագրողների մոտ միշտ չի ստացվում, որովհետև մենք ունենք շատ պրոֆեսիոնալ լրագրողներ, որոնք ստեղծում են իրենց հարթակը և կարողանում են հետաքրքիր լավ կոնտենտ ստեղծել, պահպանելով լրագրողական կանոնները, ինչը շատ ողջունելի է, որովհետև աշխատելով X կամ Y լրատվամիջոցով, միևնույն է, դու այսպես թե այնպես որևէ անհատական այդ լրատվամիջոցի ղեկավարի, հիմնադրի, հովանավորի շահը կամ խմբային շահերը սպասարկում, իսկ անձնական հարթակ ունենալը հնարավորություն է տալիս ունենալ քո անհատական օրակարգը։ Եվ միևնույն ժամանակ լինելով լրագրող, դու կարողանում ես պահպանել նաև լրագրողական կանոնները։ Եվ հաճախ շատ սիրուն ու լավ արդյունք ենք ստանում։ Գիտեք, մի կարևոր բան կա։ Լավ լրագրողը կարող է լինել լավ բլոգեր, բայց լավ բլոգերը չի կարող լինել լավ լրագրող, եթե ինքը չի ստացել այդ կրթությունը, եթե ինքը չունի այդ փորձառությունը, եւ մասնագիտական, եւ մարդկային, եւ կենսափորձի։ Միանշանակ այդ առումով համաձայն եմ, սակայն ես ավելի շատ խոսում եի հետևորդների մասին, որովհետև երբ ուսումնասիրում ես դաշտը, տեսնում ես, որ կայացած տարիների փորձ ունեցող ընկեր լրագրողների կոնտենտը բավականաչափ լուրջ, այդքան հետևորդների քանակ չունի, որքան այն բլոգերների, նույնիսկ սկսնակ բլոգերների, որոնք պարզապես իրենց կենցաղն են ցուցադրում։ Ո՞րն է այդ ֆենոմենը։ Ես մի փոքր շեղվելով թեմայից մի բան եմ ուզում ասել, սա շատ ցավոտ թեմա է ինձ համար, ինչ առումով, որ մենք լրագրողներս եւ մեդիա փորձագետներն առհասարակ, երբ վելուծում են, որ սոցիալական մեդիան, բլոգոսֆերան եկել է խժռելու ժուռնալիստիկան, այստեղ մեծ մասով նսեմաց նում են թե ժուրնալիստի աշխատանքը և թե ժուրնալիստիկան որպես մասնագիտություն։ Եթե մենք նայում ենք այն տեսանկյունից, որ երկուսն էլ կոնտենտ ստեղծող են, ապա այո, ցանկացած մարդ, ով հասանելիություն ունի ինտերնետին, ունի որոշակի աուդիտորիա և խոսելու ցանկություն, կարող է լինել լրագրող, բայց արդյոք դա այդպես է։ Եթե այդ տեսակյունից ենք նայում, ապա այո, բայց լրագրողը միայն կոնտենտ ստեղծող է, լուր փոխանցող է, ինֆորմացիա փոխանցող է, կարծում եմ, որ այս մասով մենք հստակ տարբերակում պիտի դնենք, ով է լրագրողը, ով է լրագրողի աուդիտորիան, ով է բլոգերը և ով է նրա լսարանը։ Լրագրողը մարդ է, ով ստեղծում է լուրը, մշակում է տեղեկատվությունը, աշխատում է փաստերի հետ և ուշադրություն, նա աշխատում է ամենակարևորը հավաստի տեղեկատվության հետ, ինչը բլոգերի պայմաններում, հա, բլոգերի մոտ ոչ մի կարևորություն չունի, այսինքն նա աշխատում է շուկների հիման վրա, ասեկոսեների հիման վրա, հաճախ չմտածելով դրա աղբյուրների մասին, նրա համար ամենակարևորը դրա հնչեղությունն է, հասարակության մեջ թե ինչ արձական կստանա եւ այլն։ Նա ոչ մտածում է էթիկայի մասին, ոչինչի մասին, բայց լրագրողը իր ցանկացած տարի եւ բարի համար պատասխանատվություն է գրում։ Բլոգերը չի գրում, որ մի պարզ պատճառը, որովհետեւ նա լրագրող չէ պարզապես։ Եվ հետաքրիր բան կա, երբ լրագրողները զբաղվում են բլոգերությամբ, իրենք միևնույն է պահպանում են այդ կանոնները։ Դա է խնդիրը, ձևաչափ գոյություն ունի, որ միևնույն իրենք մնում են այդ ձևաչափի մեջ, որովհետև այդ էթիկան սովորել ես, դու չես կարող այլ կերպ, դու չես կարող չճշտված ինֆորմացիա տալ, չես կարող ուղղակի մեկ րոպեում հպանցիկ, ուղղակի թռուցիկ տեղեկատվությամբ
հանրային հնչեղության նյութ տարածես կամ թեմա արծարծես պարզապես։ Այս մասով մի քիչ ոնց որ ժուռնալիստի հանդեպ հասարակության վերաբերմունքը կաղում ինչ առումով, որ բլոգերը ավելի շուտ է, չէ՞, ինֆորմացիան տալիս, նա լսել է, ինչ որ X աղետի ժամանակ, այսքան զոհ կա, ինչ որ մեկից լսել է, լրագրողը իրավունք չունի այդ շշուկի հիման վրա նման ինֆորմացիա հրապարակել, նախ տեղեկատվական անվտանգությունից ելնելով, նախ պետք է հասկանա պրոֆեսիոնալիզմը այդտեղից էլ է գալիս, արդյոք պատեհ է այս պահին նման թիվ հրապարակել եւ ոչ։ Հետևանքների մասին ամենակարևորը հենց պատերազմական պայմաններում է այս վտանգը շատ ակնառու, երբ ինֆորմացիոն դաշտ է նետվում ահռելի քանակությամբ տեղեկատվական փուչիկներ, ու ոչ ոք չի մտածում տեղեկատվական անվտանգության մասին, բոլորը մտածում են վարկյան առաջ ինչ որ լուր հայտնելու, իրենց հնչեղությունը պահպանելու մասին, ու հենց այս ապատեղեկատվության պայմաններում էլ կարծում եմ, որ պրոֆեսիոնալ ժուրնալիստիկան 1000 անգամ ավելի է կարևորվում, որովհետև հենց այդ պրոֆեսիոնալ ժուրնալիստը պետք է գնա այդ ապատեղեկատվության հետևից, այդ ինֆորմացիոն փուչիկները պայթեցնելու հետևից։ Ձյանա ջան, շատ կարևոր բան ասացիք, որ ամեն դեպքում ստացվում է այնպես, որ օրվա ինչ-որ թրուցիկ բաները շատ ավելի շատ հետևորդներ ունեն, քան լրագրողները հաճախ, որոնք ավելի երկար են աշխատում, ավելի շրջահայաց են իրենց յուրաքանչյուր բառի համար, դա էլ բացատրություն ունի, որովհետև այդպիսի բան կա էլի, որ մարդիկ էմոցիոնալ բաներ են, մի քիչ դեպի կենցաղ էմոցիոնալ բաներ են սիրում, եւ ինձ թվում է, որ լրագրողները մենք էլ պիտի մտածենք այդ ուղությամբ, որովհետև նույնիսկ եթե դու անում ես ամենալավ եւ ճշգրիտ լրագրությունը, դու պետք է կարողանաս նաեւ հասնել մարդկանց սրտերին, դու պիտի կարողանաս նաեւ այնպես անել, որ քեզ շատ նայեն։ Ես մի քիչ չեմ ընդունում այն դիտարկումը, որ ասում են, ահա ես անում եմ իմ պրոֆեսիոնալ ժուրնալիստիկան, եւ ես մեղավոր չեմ, մարդիկ այնքան խելացի չեն, որ հասկանան ես ինչ եմ անում եւ ինձ նայում են քիչ։ Ուրեմն գտիր ձևը, որովհետեւ հիմա այդ ժամանակն է։ Ուրեմն գտիր ձևը այնպես դա անելու այդ պրոֆեսիոնալ ժուրնալիստիկա, որ դու մրցունակ լինես, որ դա կարողանա նայել, այ ամենակարևորն է դա, թե չէ դու քո փոքրիկ անկյունում դու կարող ես ասել, որ սա բոլորի համար չի, սա հասկացողների համար է, բայց դու ֆելինին չես, որ դու ստեղծում ես կինո ոչ բոլորի համար, չէ՞, դու միևնույնն է, քո ստեղծածը այսօրվա համար է, ու ինքը այսօրվա համար պիտի հետաքրքիր լինի։ Իհարկե մատուցման ձևը շատ կարևոր է, բայց նաև հասարակության, ես եւ համաձայն եմ ձեզ հետ, եւ համաձայն չեմ, ինչու, որովհետեւ դա էլ ինչ որ չափով տանում է դեգրադացման։ Ես շատ ուսումնասիրեցի հասկանալու համար, արդյոք Washington Post-ը ու նման շատ, հա, թերթեր, New York թերթը, իրենք պահպանում են իրենց արդիականությունը, թե չէ, ինչի՞ նաև Vogue ամսագիրը, մենք ունենք ժամանցային բլոգերներ, ունենք ժամանցային բազմաթիվ կայքեջեր, բայց նրանք պահպանում են կան իրենց դիրքում, ու հասարակությունը, թե մեզ մոտ միգուցե հասարակության խնդրի նաև իհարկե բնակչության առումով քիչ ենք, Նյու Յորքում, չգիտեմ, Միացյալ Նահանգներում, Ռուսաստանում, ինչու՞ չէ, նույն կուլտուրա ալիքը, եթե ասում ես ձանձրալի է, ոչ ոք չի նայում, չի նայում եւ այլն, բայց կուլտուրա ալիքը որքան հետևորդներ ունի, թե ասածը սենց դա է, որ միևնույնը պիտի նայեն։ Այսինքն դու ինչքան էլ պրոֆեսիոնալ անես, ինչքան էլ լավ մակարդակի անես, պիտի այնպես անես, որ նայեն։ Այդ ձեր ասած լրատվամիջոցներն էլ իրենք վստահաբար ամեն օր աշխատում են այդ ուղղությամբ, որպեսզի շարունակեն ունենալ հետևորդներ։ Այսինքն այդ դուրս մնալ 100 տարի առաջվա կանոններով շարժվել եւ դուրս մնալ ժամանակակից տրենդներից դու չես կարող։ Այսինքն դու պիտի այդ ժամանակակից գործիքակազմը բերես քո պրոֆեսիոնալ հարթակ, դա է ամենակարևորը։ Հիմա բոլորն էլ դա անում են, ստեղծում են վիդեո կոնտենտ, ստեղծում են մյուս կոնտենտ, այսինքն բոլոր հնարավոր տարբերակներով փորձում են համադրել այդ պրոֆեսիոնալը եւ նաեւ ժամանակակից գործիքակազմը, որտեղ եթե դու կարծրացած նստես ու ասես ես 100 տարի առաջվա կանոններով եմ շարժում, ահա մյուսները բոլորը հիմար են, չի լինելու այդպես։ Այսինքն այ այդ էթիկական
սկզբունքների, մասնագիտական կանոնների եւ ժամանակակից մոտեցումների միքսն է, որ կարող է բերել հաջողության։ Ես որպես լրագրող ամենօրյա փնտրտուքի մեջ եմ, ամենօրյա։ Այսինքն կան կանոններ, որ ես երբեք չեմ խախտի, բայց մյուս կողմից էլ ես մտածում եմ ինչպես անել, որ դաշտում լինել մրցունակ, որ այնպես մատուցել, որ այն մարդը, որը ամեն օր թերթում է X բլոգերի ընտանեկան կյանքի մանրամասները պատմող վիդեոներ, հանկարծ հետաքրքրվի այն կոնտենտով, որը դու ես տալիս, հա, այն կոնտենտով, որը ինչ որ նոր իմաստ կարող է տալ իր կյանքին, իր մտածումներին, մտահոգություններին։ Հուսանք դա ձեզ մոտ ստացվում է, որովհետև շատ հաճախ, երբ նայում ես մեկնաբանությունները, այդ կենցաղը իրենց, հա, վերհանող բլոգերները, իրենց ներքին խոհանոցը ընտանեկան ու շատ տգեղ ձևով հիմնականում լինում են ոչ էսթետիկ, շատ քիչ են էսթետիկ կոնտենտները իրականում, ավելի շատ կոմենտներ ունեն ու կարծես թե մարդիկ նստած սպասում են ինչ-որ բամբասանքի առիթի, որ սկսեն տակը ու մեկը մյուսի մեկնաբանությանը իդեպ պատասխանում, այսինքն ժամանակ են տրամադրում դրան, ինչու ժամանակ չտրամադրել եւ չկարդալ այն, ինչ որ ասեց այդ։ Ես հեղինեի կարծիքը մի մասով կիսում եմ, ինչ առումով, որ այսօր, այո, լրագրողների գործիքակազմը փոխվել է, ուզենք թե չուզենք, մենք այլևս 10 եւ ավելի տարիներ առաջվա գործիքակազմով չենք աշխատում, այսօր այլևս բլոգներն ու գրիչներն արդիական չեն եւ ավելի շատ մարդիկ վիզուալին են գնում եւ լրագրողներն էլ դա հասկացել են եւ փարկացու այդպես էլ աշխատում են։ Երբ որ մենք հիմա տեսնում ենք հերթատեսային ինչքան դեմքեր տեղափոխվել են այո Instagram-յան դարձ եւ շատ գրագետ կոնտենտ են ստեղծում իրենց եւ անձի բրենդն են զարգացնում, մի խոսքով հաջողում են նաեւ այդ առումով իրանք այս Instagram-ը ավելի գրագետ դարձրել են, բայց մի կողմից էլ մի հարց կա, մենք չենք կարող անդադ այդ տենդենցների, տրենդների հետևից վազել դասական ժուռնալիստիկան, այստեղ մի ուրիշ խնդիր է սա բերում, մեդիա գրագիտության խնդիրն է բերում, այսինքն մեր հասարակությունը որպես կոնտենտ սպառող պետք է նախ եւ առաջ հասկանա, որտեղ է սկսվում եւ ավարտվում ապա տեղեկատվությունը։ Մենք սպառող ասելով ինչպես մթերքի սպառողը, չէ՞, մենք տարական գիտելիքներ պետք է ունենանք, պիտանելության ժամկետ, ապրանքային տեսք, որտեղից ինչ նել եւ այլն, նույնն էլ պետք է տեղեկատվություն սպառողը ունենա եւ հասկանա, ումից է այդ ինֆորմացիան լսում, ինչ շահ է այդ ինֆորմացիա տարածողը սպասարկում եւ հասկանա, երբ ինքը կարող է դառնալ ապա տեղեկատվության զոհ թե ոչ։ Ես համաձայն եմ չափով, բայց դա մի օրում չի լինելու, այսինքն մենք չենք կարող պատրանքներ ունենալ, որ առավոտյան կարտանանք եւ կտեսնենք, որ մեր հասարակությունը դարձել է մեդիագրագետ, այսինքն կաթիլ առ կաթիլ դա աշխատանքա, որը ժամանակի ընթացքում պիտի անել, քիչ-քիչ հասնել իրենց մտքին, սրտին։ Ես մենք ընդհանուր կրթական համակարգին ենք հիմա գնում, ինչեր խոսենք, վերջում գալու ենք դեպի կրթություն։ Մի կարևոր բան կա, վերջերս երեխաների պաշտպանության օրը ծնողները տարել են երեխաներին եւ մի բլոգերի հետ կիսամերկ նկարվում են երեխաները։ Հիմա տեսեք, դա ինձ թվում է բոլորին հայտնի է։ Այո, ի՞նչն է խնդիրը, այդ երեխան չի կարող, չէ, հասկանալ, բայց հիմա ծնողը, որը այդպիսի հերոսի կերպով լուսանկարվում, հա, հիմա այստեղ մենք լուրջ քրթական խնդրի առաջ ենք կանգնում, այսինքն ծնողը երեխային ցույց է տալիս, որ ահա մեր օրերի հերոսը, որ այս մարդը աստղա, եւ երեխան մեծամ, երեխան կարող է հեռախոսով թերթել ինչ ասես եւ չֆիլտրել, չմտածել, բայց ծնողը ցույց է տալիս, որ ահա օրինակելի մեկը, ում հետ նկարվում են։ Այ մենք էլի ինչպես Աթին ասում է, մենք գնում ենք կրթական ոլորտ, մենք գնում ենք կրթության ցենզի բարձրացման խորը խնդիրների դաշտ, որտեղ այո լրագրողները շատ կարևոր դեր ունեն, բայց էլի այդ գործառույթներ պիտի իրականացնել հաշվի առնելով ժամանակակից մարդու մտածողությունը, ժամանակակից մարդու հետաքրքրության դաշտը, այսինքն դու պիտի ցույց տաս, որ մենք նույն դաշտում ենք խաղում, բայց դու այնքան խելոք լինես, որ այդ դաշտում խաղալով դու կարողանաս այդ
պարզ ձևերի մեջ կարևոր մեսիջներ տալ։ Կրկնում եմ, ես սենց որ ասում եմ, դա չի նշանակում, որ ես գտել եմ այդ բանալիները։ Ես շատ ակտիվ ամեն օր փնտրում եմ այդ բանալիները, որ մարդը ոչ թե քեզ նայի, իհարկե շատ հաճելի է, երբ քեզ նայում են եւ նկատում են ինտելեկտուալները, բայց շատ կարևոր է, որ քեզ նաեւ կարողանա նկատել մարդը, այսինքն դու իր սրտին հասնելու ձևն էլ գտնես, որը ոչ այնքան խելացի կոնտենտ է սպառում ու մտեսնի, որ ահա կա եւ սա էլ կա, եւ սա էլ կարող է իրեն հետաքրքիր լինել։ Բլոգերները կոտրում են կարծրատիպերը, բայց լրագրողները չեն կարողանում կոտրել։ Նորաձևության կարծրատիպերն էլ են կոտրում։ Նաև էսթետիկ տեսքի կարծրատիպերն են կոտրում եւ այլն եւ այլն։ Դա ունի իր դրական եւ բացասական կողմերը եւ միանշանակ ինչ վերաբերում է ապատեղեկատվությանը եւ այլն, ես դեմ եի օրինակ 44 օրյա պատերազմի ժամանակ, երբ մեր պատերազմը ներկայացվում էր բլոգերի միջոցով, այն էլ օտարերկրյա ներկայացի միջոցով։ Դրա մասին ինչ կասեք։ Ինչու հավատալ այդ դեպքում բլոգերին։ Նա ուներ այդքան վստահություն, հա, այդպես ճիշտ ասած պատերազմի լուսաբանումը ինձ թվում է մի առանձին լայն ու բարդ թեմայ է։ Ու այս պարագայում, քանի որ բլոգեր է լուսաբանում, դա fast food-ային ինֆորմացիայի սպառողների մասին է խոսքը։ Բայց պատերազմի դեպքում էլ արդյոք պիտի դա գործի։ Պատերազմի դեպքում մարդիկ շատ էմոցիոնալ են, մենք բոլորս, մենք լինելով լրագրող, դու վարքյան առաջ ուզում ես նոր ինֆորմացիա ստանալ։ Բայց դա ցույց տվեց, որ էմոցիոնալ դաշտում տանուլ են տալիս, չէ՞։ Պատերազմի պարագայում դա պիտի իսպար վերանա։ Հասկանալի է, երբ նայում են սրտաճմլիկ, չգիտեմ, առաջարկությունների եւ այլնի ռիլեր, բայց պատերազմը դա իրականություն է։ Դա մի այլ իրականություն է։ Այդ բան թեմա է, հետո ուրիշ հարց էլ կա այստեղ, որ հիմա ստացվել է այնպես, որ պատերազմը վերածվել է ռեալիտի շոուի։ Այդտեղ զավեշտ կա էլի, այսինքն երբ ուղիղ եթերում հեռարձակվում է, մարդը նայում է, իրան թվում է, թե ինքը ռեալիտի շոու է նայում, բայց դա ռեալիտի շոու չի, դա իրական կյանքն է։ Այսինքն եւ մարդու ուղեղում այդ ընկալումները փոխվում են, ինքը արդեն այդքան չի ընկալում դա որպես մի ողբերգական իրականություն, ինքը մտածում է, որ ինքը կինո է նայում, որ մենք խփեցինք, ուրա, հետո իրանք վայ, չէ, շատ բարդ ու շատ լուրջ կողմեր ունեցող թեմա է սա, բայց ցավոք սրտի ես կարծում եմ, որ ժամանակակից կյանքում այլևս այն վերահսկելի։ Այսինքն ունենալ պատրանքներ, որ ինչ որ մի կերպ հնարավոր կլինի վերահսկել այդ ամբողջը եւ այդ անհատների ինֆորմացիան ավելի արագ չեն հասնի տեղեկատվական հարթակներ, այդ պատրանքները ես էլ չունեմ, որովհետեւ դա արդեն անշրջելի է։ Ինտերնետային ժամանակներում, սոցիալական ցանցերի ժամանակներում ինֆորմացիան վերահսկելը այլևս անհնար է։ Եվ պետք չէ ապրել սոցիալական ցանցերում։ Չգիտեմ։ Գիտեք ինչ, ցանցային մենք ուրիշ չենք եւ պետք է նկատենք, որ ցանցային մարդիկ, այսպես ասած, շատ հզոր զենքեր ունեն։ Իրականում ունեն կոնկրետ կայուն աուդիտորիա, այդ աուդիտորիայի վրա ունեն ազդեցություն ու շատ խնդիրներ են այդ մասով լուծում։ Այսինքն այսօր մի քիչ իրենց ավելի թեր հավատ վերաբերվել, բանանել, ոնց որ արժե զրկել եւ այլն, դա սխալ է։ Պետք է նաեւ իրենց հետ հաշվի նստել, որտեղ իրենք այսօր կարծիք թելադրող, կարծիք ձևավորող անձիկ են, եւ եթե դուք նայեք այսօր լուրջ ոլորտներ, օրինակ բանկային ոլորտը, որ մտածում ես ինչքան լուրջ ոլորտ է, ինքը կոնկրետ համագործակցում է բլոգերների հետ, ցանկացած product գովազդում է նաեւ բլոգերը։ Շատ անգամ հենց մեր մարքեթինգ գներն են ուրճացնում, գործատուներն են ուրճացնում բլոգերների արդեն դերը աստղաբաշխական գումարներ վճարելով, հաճախ չհասկանալով, որ արդյոք այդ մարդու հետևորդները ունեն հետաքրքրություն այդ product-ի նկատմամբ, իրենք նայում են ինչ որ հետևորդների քանակ եւ այլն եւ վճարում։ Շատ հաճախ ինձ համար դա ոչ արդարացված թվեր են, ուրճացված, եւ դա քիչիկի նման է, որը մի օր, բայց
այդուհանդերձ պայթելու է եւ արժեքավորը այն է, ինչ որ կա իրական կյանքում եւ այս ժամանակի մեջ։ Ես էի ուզում ասել, երբ որ մենք պատկերացնում եք մի իրավիճակ, որ վերադառնանք իրականությունը, ինչ ենք տեսնելու, ոչ ընկերական շրջապատ, որովհետեւ իրականում մենք ավելի շատ ժամանակ կարող ենք տրամադրել սոցիալական ցանցերում, քան ես զանգահարեմ իմ ընկերուհուն կամ ընկերոջը, խոսեմ, հարցնեմ իր կեցությունը, օրինակ այդ օրը ոնց է եղել։ Երեխային տրամադրելու ժամանակը եկեք խոստովանենք, որ այո, սոցիալական ցանցերը խանգարում են նույնիսկ երեխային։ Եվ առհասարակ հա մարդիկ սառել են մեկը մյուսի հանդեպ։ Ես ուզում եմ մի բան ավելացնել։ Շատ դաժան է լինելու, երբ որ վերադառնանք վիրտուալ, դա չի սպառնում այլևս ոչ ոքի։ Ավելացնելով Սաթի ասածին, շատ կարևոր է այդ շեշտադրումը, որ գովազդատուները այո ուրճացնում են եւ այդ ֆինանսական հոսքերը ուղում են մարդկանց սոցիալական էջերին, որոնց հետևոտների 80%-ը կարող է չափահասել, չի անչափահաս երեխաներին, ենթադրենք, եթե դու թանկ մեքենաների խանութ ես գովազդում, քո գովազդը տալիս ես այդ ինֆլուենսերին, որի հետևորդները ամենևին վճարունակ չեն։ Այսինքն, բայց մյուս մարդը, որը ավելի պրոֆեսիոնալ, ավելի բովանդակային կոնտենտ է տալիս, ավելի քիչ հետևորդներով, իր հետևորդների 70%-ը վճարունակ է եւ կարող է գալ քո այդ սրա եւ գնել այդ մեքենան, բայց դու այդ մարդուն չես տալիս, որտեղ դու նայում ես զուտ թվերը, այսինքն այսքան 1000, ուրեմն չէ, բայց այնտեղ բան կա, չէ՞, հետևորդների որակն է կարևորը։ Եվ ոչ մի չափելի բան չկա։ Այո, այդպես նայել թվերով, որ իր անվճարունակ հետևորդները նայեցին քո ավտոմեքենայի սրահի գովազդը, դա իրենց ինչ է տալու այս պահին, ինքը չի կարող գալ գնել։ Եվ մի կարևոր բան եմ ես ուզում շեշտել, որ եթե գովազդատուները այդքան խելացի մոտենան եւ նաեւ խրախուս են բովանդակային կոնտենտ տվողներին, եւ իրենք կշահեն, եւ այդ բովանդակային կոնտենտ տվողը կշահի, որովհետև կկարողանա զարգացնել իր կոնտենտը եւ ստացվում է, որ ահա այսպիսի քայլերով է, որ մեր հասարակության գիտակցության մակարդակն էլ կբարձրանա։ Մյուսն էլ կտեսնի, որ մյուսը բովանդակային կոնտենտ է տալիս, միգուցե շատ ուրճացված այսպես թվերով հետևորդներ չունի, բայց նա էլ է կարողանում վաստակել եւ ինքն էլ մի խելոք բան կստեղծի դրա կողքին։ Իսկ եթե կողքից մարդը տեսնում է, որ ինքը բովանդակային կոնտենտ է տալիս, չի կարողանում վաստակել, իսկ մյուսը հիմարություն է ցուցադրում, խոսում անտակտ, անպատեհ օրինակ է ցուցադրում եւ միլիոններ է վաստակում, մարդը տեսնում է, ասում է, դե կամ երեխաները փոքր տեսնում են, ասում է, գիտես, սա լավ է, սա վատ, որտեղ լավի ու վատի մասին պատկերացումները այդպես բան են, էլի 100-ամյակներով գալիս են, եւ այդ երեխան տեսնում է, ասում է, բայց ինքը գումար է վաստակում, ինքը հարուստ է, ինքը շքեղ է ապրում։ Երեխաների համար մասնագիտություններն են, ասում օրինակ, ինչու գնամ թատերականում սովորեմ, խոսքի վարպետություն, բան, որովհետև բայց բլոգերներից լսում են այնպիսի ձայնային տվյալներով, չգիտեմ, ինչ որ հնչողություններ, որ մի ժամանակ հատկապես հեռուստատեսային աշխարհում ընդունված բան կար, երբ որ ռեյտինգով մարդիկ էին, չէ՞, անընդհատ էկրաններին, եւ դրանք երգիչներն էին ու դերասաններն էին, իրականում իրենք էլ ոչ փայլում էին իրենց կարծողական խոսքով, ոչ ինտելեկտով եւ այլն, հաճախ որպես հաղորդավար, հիմա իրենց իրենք էլ արդեն դարտում չկան, իրենց փոխարինելու են եկել բլոգերները, նույն ֆունկցիա կատարում են հիմա բլոգերները։ Ահա, իդեպ նաև հեռուստատեսային պրոդյուսերները այդ ճանապարհով են հիմա ես տեսնում եմ, որ գնում, այսինքն նայում են, որ որքան հետևոր, եթե մարդը իր անհատական դաշտում մտածում են կարողացել է այսքան հետաքրություն առաջացնել, հավանաբար եթերում էլ կառաջացնի, մոտեցման ձև է, ամեն դեպքում այսպես շատ վատը խոսեցինք, նորից ուզում եմ ընդգծել, որ հնարավորությունը սեփական հարթակ ստեղծելու եւ քո օրակարգը քո արժեքային մոտեցումներով անելու քո գործը, դա ամեն դեպքում հրաշալի հնարավորություն է նաեւ լրագրողների համար, որովհետեւ տարիներ առաջ եղել են դեպքեր, որ եթե մի քանի լրատվամիջոց է եղել եւ շատ ու տաղանդավոր լրագրողներ հարթակ չեն ունեցել դրսեւորվելու, եւ եթե մի հրամանով այդ լրագրողը եղել է բան մոտեցում, որ իրեն պիտի հարթակ չտա,
ինքը զրկվել է հնարավորությունից զբաղվելու իր սիրած գործով, իսկ չիրացված մասնագիտական էներգիան շատ քայքայող հատկություն ունի։ Իսկ այսօր բաց է։ Իսկ այսօր դու կարող ես ստեղծել քո հարթակը և անել այն, ինչ ուզում ես, այն, ինչ կարող ես և փորձես հնարավորինս լավ անել։ Այդ իմաստով շատ լավ ժամանակներում ենք մենք ապրում։ Ես շարունակելով հեղինեին ուզում եմ փաստել, որ ինքս ոչ մի բացասական վերաբերմունք չունեմ բլոգինգի մասին, պարզապես ես չեմ ընդունում, երբ դա համեմատության է դրվում ժուրնալիստիկայի հետ, բլոգոսֆերան որպես առանձին դաշտ հրաշալի է ինքնաարտահայտվելու համար, հիմա մենք լիքը հրաշալի էջեր ենք տեսնում, օրինակ տուրիզմի մասին, հոգեբանության մասին, բժշկության մասին, ինչը հերթատեսությունում շատ դժվար է գտնել։ Նաև պրոֆեսիոնալ ժուրնալիստիկա ենք տեսնում, որը նույնիսկ ավելի լավը, քան կա հեռուստաեթերում, երբեմն։ Համաձայն եմ։ Այդ մասով իրենք բավականին հաջողել են, շատ գրագետ կոնտենտ է, այս ու ես որպես սպառող շատ տեղեկատվական առումով ինձ բավարարված եմ զգում։ Իրենք բայց պետք է փաստել, որ ոչ թե մեծ մասով լրահոս չեն ապահովում, դրա համար ես չեմ հասկանում իրենց աղերսը լրագրողի հետ, իրենք առկա տեղեկատվությունը շատ գեղեցիկ վիզուալիզացնում են ու կոնտենտ են ստեղծում, ինչով որ որպես ինձ սպառող շատ բավարարում է, ես եւ այդ մասով ես շատ գոհ եմ, բայց իրենց պետք չի մտցնել ուղղակի լրագրողական լրագրությունը, դա շատ լուրջ պրոֆեսիոնալ աշխատանք է։ Պրոֆեսիոնալ աշխատանքը ենթադրում է որոշակի կրթություն, մասնագիտական փորձառություն, կյանքի փորձառություն, այդպես չի, որ դա այդպես հեշտ է։ Չնայած մարդիկ կան ասում են, մի քանի ամսում հնարավոր է սովորել լրագրություն, այդպես չի, դու պիտի աշխատես, փորձառություն պիտի կուտակես, սխալվես, մի խոսքով այդ առանձին թեմա արդեն։ Օրինակ իմ հարևանը կարող է վաղը արթնանալ և որոշել, որ ինքը կարող է ֆուդ բլոգինգով զբաղվել, որտեղ ունի SSS հմտությունները, բայց այդ նույն հարևանը չի կարող մի օր արթնանալ ու որոշել, որ ինքը պետք է ժուրնալիստիկայով զբաղվել։ Այո։ Դրանք լրիվ տարբեր աշխարհներ են ու շատ հետաքրքիր մի հավեմատական եմ ես ինքս ինձ համար միշտ անցկացնում, ինչպես բժշկությունը եւ հեքիմությունը, երկուսն էլ մարդու առողջության մեջ ինչ որ հարց լուծում են, բայց կարելի է հեքիմությունը բժշկության ալտերնատիվան համարել։ Իհարկե ոչ։ Շնորհակալություն։ Յուրաքանչյուր ոք պիտի զբաղվի իր գործով եւ լավ անի դա։ Շնորհակալություն ձեզ։ Շնորհակալ։ Հայաստանում միակ ու առաջին գրոհե արցած խանութն արդեն գործարկվել է։ Shop.grohe.am. Գնիր արցան, ստացիր արձերը։